հարազատներ ջան, եկեք միատել աղոտ կասենք, համիչ եմ ժողորդը գա, որդնյատել մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերքինս է, Սուրբ Եղիցի անունքո, եկես է արկայի ճունքո, Եղիցի կանքո, որպես հերքինս է մեկրի, ըզած մեր հանապազորը Սուր մեզ այսօր, երկարով մեզ պարտիս մեզ, որպես իր մեկ նողոնք մերոց պարձապանած, եմ մի տանիր զմեզի փորձություն, այդ պրկյան մեզ իշարե, զիկոյ արկայություն և զորություն և պար հավիտյանս ամեն, մեր Հիսուս Քրիստոս որդի անձոտո ողոնյայի մեղավորի։ Մեր Հիսուս Քրիստոս որդի անձոտո ողոնյայի մեղավորի։ Մեր Հիսուս Քրիստոս որդի անձոտո ողոնյայի մեղավորի։ Մեր Հիսուս Քրիստոս որդի անձոտո ողորմյան մեզ։ Մեր Հիսուս Քրիստոս որդի անձոտո ողորմյան մեզ։ Մեր Հիսուս Քրիստոս որդի անձոտո ողորմյան մեր հայոց ազգին։ Միասի, Սուրբ Աստված, Սուրբ և Հզոր, Սուրբ և Անման, որ խաչեցար վասն մեր, ողորմյան մեզ, Սուրբ Աստված, Սուրբ և Հզոր, Սուրբ և Անման, որ խաչեցար վասն մեր, ողորմյան մեզ, Սուրբ Աստված, Սուրբ և Հզոր, Սուրբ և Անման, որ խաչեցար վասն մեր, ողորմյան մեզ, հառավորյալ և օրհնյալ մի Սուրբ Խոյս, Աստվածածին Մարիամ, Մայր Քրիստոսի, Մատո Զաղաչյանս մեր որդվոգո և աստուծո մերո, հրկենց մեզ իպորձութեն է և ամենային վտանգիս մերոց ամեն, ըզգործը զերած մերոց ուղիղարա մեզ տեր, և ըզգործը զերած մերոց հաջողյան մեզ, տեր ուղյած գնացսի մեր ճանապարհս խաղաղության, տեր ուղյա և առաջնորդյա հոգվոց մերոց և ամենայն հավատացելոց գնալ արդարության ճանապարհ դիվիկյան սավիտենից ամեն, օրդնություն և պարգ հոր և որդվո և հոգվոյն սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ I'm gonna go. Come on, come on. Do what you want.
Sí. Thank you.
ենք անում այդ հանդ։ Միա տաղոտ կասենք, գոհաբանությունը փակտանք մեր աստուն, որ խաղաղությամբ, սիրով, դուք է տեսակ, թե ինչպես է կանք հասանք ստեղ չէ, տղեքը նոր ասում էին ասում ես ոնց արինք, ուղի ժամը երեկին հասանք, մենք չարինք, աստված արեց ամեն ինչ, ով էր ժամով մտածել, որ գանք ասենք, չէ՞ դեռ հանգստացանք, աղոթեցինք, եկեղեցին բան, այս ամեն ինչը աստուծ էր, ես հրաշալի եղանակն էլ նույնպես, եկեք պարտանք աստուն, որ եկան խաղաղությամբ հասանք ստեղ, հա, հետո աղոտ կասենք մեր և ես մեկ երկու հայտարարություն կանեմ, թե ինչպես ենք շարժվելու և ընդեղ ինչ ենք անել մարտաճարում, հա, եկե գոլորս միասինք, օրդնյա Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ ես ինձ ես, սուրբ և իսի անուն քո, եկեսե արքայություն քո, և իսի կամք քո, որպես հերքինս և հերքրի, ըզհաց մեր հանապազորը տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիզ մեր, որպես և մենք թողոնք մերոս պարտապանած, և մի տանիրս մեզ իմործություն, այլ հրկյաս մեզ իչարե, սիկո է արկայություն և զորություն, և պարտ Հավիտյանս ամեն։ Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստուծո, ողոր միայնց մեղավորի։ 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 Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստուծո, ողոր միայնց հայ ժողովրդին։ Սուրբ Աստված, սուրբ և հզոր, սուրբ և անմա, որ խաչեցար վասն մեր, ողորմյա մեր։ Սուրբ Աստված, սուրբ և հզոր, սուրբ և անմա, որ խաչեցար վասն մեր, ողորմյա մեր։ Սուրբ Աստված, սուրբ և հզոր, սուրբ և անմա, որ խաչեցար վասն մեր, ողորմյա մեր։ Փառավորյալ և օրդնյալ միշտ սուրբ կույս, Աստվածածին Մարիամ, Մայր Քրիստոսի, Մատո Զաղաչյանս մեր որդվոգո և Աստուծո մերո, հրկեզ մեզի փորձութենը և ամենայն վտանգից մերոց ամեն։ Փառք ես Տեր Աստված մեր, փառք ես ամեն ինչի համար Տեր, փառք ես, շնորհակալ ենք ես Տեր Աստված մեր Հիսուս Քրիստոս, որ խաղաղությամբ, սիրով, հեզությամբ և խոնարհությամբ բերեցիր և հասցրեցիր այս սուրբ վայրը, ողորմիր մեզ Տեր, ընդունիր մեր խնդրանքները և մեր ուխտագնացությունը, ողորմիր և ընդունիր մեր աղաչանքները, խնդրում եմ քեզ, և ողորմիա մեզ, մեր ընտանիքներին, մեր սիրելիներին և մեր հայ ազգին, ողորմիա և գտա մեզ, աղաչում եմ Աստվածին, և քեզ փառք, հոր և սուրբ Օգուտ հետ միասին, այժմ և միշտ և Հավիտյանս Հավիտենից, ամեն։ Սիրելի ժողովուրդ, 3:45-ի կողմերը այստեղից կշարժվենք արդեն, և երբ որ հասնենք մայր տաճար, Սրբազան Հայաստան նախաձեռնության մեր անդամներն ասել են, որ այնտեղ մեզ կդիմավորեն, կգնանք և կտանգնենք, քանի որ շատ որ ենք,
կգնանք եւ կկանգնենք տաճարի դիմաց, այսպես կշարվենք, հա, որպեսզի բոլորը կան հասնեն։ Այնտեղ աղոտ կանենք եւ ապա կմտնենք ներս մայր տաճար, այնտեղ կա բանը, իշխան վայրը, որտեղ որ իջել է մեր Տեր Հիսուս Քրիստոսը, հետ ու կերկրպագենք մեր աղոտ կկասենք եւ այդպիսով մասամբ կեզրափակվի մեր այսօրվա ուխտագնացությունը, բայց ժամը 7:05 կա Սուրբ Պատարագ։ Գիտեք, սա ինչքան կարևոր է, նայեք, այսօր առաջի օրն է, որ պատարագ է մատուցվում եւ բաց են դռները պատարագի ամբողջ ժողովրդի համար։ Եվ տեսեք, խորհրդանշաբար մեր ժողովուրդը ուխտագնացությամբ է գալիս այդ առաջի պատարագին, որը բաց է ժողովրդի համար։ Դրա համար խնդրում եմ, խոնար սրտով, կոտրված սրտով, խոնար հոգով գնանք այնտեղ եւ Աստծո առաջ մատուցենք մեր աղոթները եւ վերանորոգենք մեր ուխտը մեր ապաշխարության եւ մեր ազգի դարձյալ ապաշխարության համար։ Ամեն։ Mm-hmm.
Yeah. Христос во ти астоцо во овој мјамец. Ер Исус Христос во ти астоцо во овој мјамец. Ер Исус Христос во ти астоцо во овој мјамец. Ер Исус Христос во ти астоцо во овој мјамец. Ер Исус Ձեր Հիսուս Քրիստոս որդի Աստուծո, օգնիր, որ համբերել սովորենք։ Ձեր Հիսուս Քրիստոս որդի Աստուծո, օգնիր, որ քեզ ավելի շատ սիրեն։ Ձեր Հիսուս Քրիստոս որդի Աստուծո, օգնիր, որ մերձավորին մեր սիրեն։ Ձեր Հիսուս Քրիստոս որդի Աստուծո, ողորմյանից մեղավոր։ Ձեր Հիսուս Քրիստոս որդի Աստուծո, ողորմյանից մեղավոր։ Ձեր Հիսուս Քրիստոս որդի Աստուծո, ողորմյանից մեղավոր։ Ձեր Հիսուս Քրիստոս որդի Աստուծո, ողորմյանից մեղավոր։
Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստուծո, ողոր միայն ձմեղավորի։ Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստուծո, ընդունելի արա մեր ուխտագնացությունը։ Սուրբ Աստված, Սուրբ Եղեսուս, Սուրբ Եղեսուս, Սուրբ Եղեսուս, որ փաչեցար բացումեն, ողոր միամեն։ Սուրբ Աստված, Սուրբ Եղեսուս, Սուրբ Եղեսուս, որ փաչեցար բացումեն, ողոր միամեն։ Սուրբ Աստված, Սուրբ Եղեսուս, Սուրբ Եղեսուս, որ փաչեցար բացումեն, ողոր միամեն։ Հառավորյալ եւ օրդնյալ միշտ Սուրբ Քույս, Աստվածածին Մարիամ, Մայր Քրիստոսի, Մատո Զավաչյանս մեր որդու ոգով եւ Աստուծո մերով, փրկեզ մեզի փորձութենը եւ ամենայն վտանգից մերոց։ Ամեն։ Սիրելի Սուրբ Քրիստոսի, աղաչում ենք բարեխոսիր Տեր Հիսուս Քրիստոսին, մեր ազգի դարձյալ ապաշխարության համար։ Դու, որ կանգնած ես մեր ազգի դարձյալ ապաշխարության ակունքներում, աղաչում ենք ես բարեխոսիր Տեր Հիսուս Քրիստոսին, մեր բոլորի եւ մեր ազգի դարձյալ ապաշխարության համար։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Խաչը խաչալի խորհրդանիշն է։ Հետևաբար, եթե խաչն է առաջնորդում, ապա Տեր Հիսուսն է առաջնորդում։ Լինենք միասնական, միաբան և մեկ-երկու խոսքեր ունեմ այսօրվա մեր ուխտագնացության համար։ Այնինչ որ մենք միասին դուք այսօր անում եք, դա հոգևոր և ինչու՞ չէ, նաև մարմնավոր սխրանք է, մի փոքր չարչարանակից լինելու, մի փոքր չնչին գոնե մեր Սուրբ Վիկոր Լուսավորքի, մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի, և այսօր մեր փոխերթը մեկնարկեց Սուրբ Վիկոր Լուսավորի եկեղեցու, և Վիկոր Լուսավորքի մասունքի մոտ աղոթքի, սա էլ է խորհրդանշական։ Մեր ազգի դարձյալ ապաշխարությունը սկսվել է Վիկոր Լուսավորչով և տրդրած թագավորով։ Հիմա մենք հանգրվանեցինք Սուրբ Ռեփսեմեի տաճարին մոտ։ Այս վայրում նա ածածվել են Սուրբ Ռեփսեմեն և Ռեփսեմյան սկիզբը։ Սա էլ մեծ խորհրդանշական նշանակություն ունի, որտեղ նրանց նահատակությամբ նաև պատուհանեց մեր հայոց արքունիքը և հայ ազգը։ Նրանց նահատակությամբ տրդած թագավորի քույրը երազ տեսավ, որ պետք է Գրիգոր Լուսավորչին հանել գուպից, որ Գրիգորը, Սուրբ Գրիգորը կարող է միայն բժշկել հայոց արքունիքը հիվահարված թագավորին, և այդպես էլ եղավ։ Եվ այս վայրը շատ կարևոր վայրը մեր ազգի դարձի ու ապաշխարության համար։ Մենք միասին կհանգրվանենք, սա առաջի հանգրվանը, երկրորդը կլինի Սուրբ հրեշտակապետ տած եկեղեցու մոտ, մեկ հանգրվան այնտեղ, երկրորդը միասին աղոթք կասենք հայրենիքը, Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստծո, ողորմյան մեղավորիս,
Եվ երեք անգամ կասենք Սուրբ Աստված, Սուրբ եւ Հզոր, Սուրբ եւ Անմահ, որ Խաչեցար Վասն մեր ողորմի ամեն։ Շարժվենք, կհասնենք ուրեմն Սուրբ Տրդատի խորանի մոտ, այդտեղ էլ մեկ հանգրվան, կանգ առնենք, էլի աղոտ կազմենք միասնաբար, եւ կհասնենք Մայր Տաճար։ Մայր Տաճար ուրեմն շատ ենք, կարող են միանգամից այդքան տեղավորվենք Մայր Տաճարում, հետեւաբար Մայր Տաճարի մուտքի մոտ կանգ առնենք, միասնաբար աղոտ կազմենք, Հայր մերը, Սուրբ Աստված, Սուրբ եւ Հզոր, Տեր Իսուս Քրիստոս, որդի Աստծո, ողորմյա ենք մեղավորիչ, միասին եւ Տեր ողորմյակը երգենք, ու հետո առանց իրար հետ մշտելու, առանց այս հոգեվիճակը պահելով, հերթականությամբ գեղեցիկ կմտնենք Մայր Տաճար, խոնարհվենք Սուրբ Հիշման վայրում, Տեր Իսուս Քրիստոսին, մեր աղոթքը կանենք, տեսնենք Մայր Տաճարը վերանորոգված, վերահուսված, կհանգստանա, եւ ժամը 7-ին Սուրբ Պատարագ է մատուցվում։ Ով հապաք ունի պատարագին մասնակցելու, կարող է մասնակցել։ Ազատենք ուրեմն լինելու մինչև ժամը 7-ը արդեն միասնական պատարագ։ Պատարագիչներ ասեմ ավալ ենք։ Ուրեմն Պոլսո Պատրիարք Շահակ Մարշալյանն է։ Երեցին կանքո, որպես վերկին սերեկրիս, սխաց մեր հանապազոր, դու մեզ այսօր, և թող մեզ պատիս մեջ, որպես և մենք թողում մերոս պարտապանած, և մի կանիզ մեզի փորձություն, այն կրկյած մեզի չարեն, զիկոյարվերություն և զորություն և պարկ անիճանս, ամեն։ Տեր Իսուս Քրիստոս, Որդի Աստուծո, ողորմյա ինձ մեղավորիչ։ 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 Սուրբ Աստված, Սուրբ եւ Հզոր, Սուրբ եւ Անմահ։ Սուրբ Աստված, Սուրբ եւ Հզոր, Սուրբ եւ Անմահ։ Սուրբ Աստված, Սուրբ եւ Հզոր, Սուրբ եւ Անմահ։ Որ Խաչեցար Վասն մեր ողորմյա մեզ։ Սուրբ Աստված, Սուրբ եւ Հզոր, Սուրբ եւ Անմահ։ Որ Խաչեցար Վասն մեր ողորմյա մեզ։ Թող մեր ուխտը ընդունել են Տիրոջ ամջեր եւ ուխտի նորոգումը տեսանուն լինի մեր կյանքում։ Ամեն, Thank you.
Thank you.
Եկեք սեր քայցյուն քո
երիցին կամքո, որպես հետ կինս և ես գրի, սաց մեր անխազոր, ուր մեզ այսօր, և հով մեզ սպարդիս մեր, որպես է մենք թողումքներոց կարտապանաս, և մի տանիս մեզ իպործություն, այդ պնկյազ մեզ իչկարե, զիկոյ արկայություն, և սորություն, և պարկը հավիթյան, Տեր Իսուս Քրիստոս, որդի Աստուծո, որ միայն մեղավորիս։ Տեր Իսուս Քրիստոս, որդի Աստուծո, որ միայն մեղավորիս։ Տեր Իսուս Քրիստոս, որդի Աստուծո, որ միայն մեղավորիս։ Սուրբ Աստված, որ հաճեցար վասն է, ողորմի։ Սուրբ Աստված, սուրբ և հզոր, սուրբ և անմա, որ հաճեցար վասն է, ողորմի։ Սուրբ Աստված, սուրբ և հզոր, սուրբ և անմա, որ հաճեցար վասն է, ողորմի ամեն։ Հարքոր և որ թո և ոգույն սարքո։ Ամեն։ Ու առաջ ընկած կոտրված սրտով ու խոնարհոքով աղաչում ենք ամբողջ սրտով ու գտություն խնդրում քեզանից։ Ինչպես խոստացար ծառաների և ասացի, այն ամեն ինչ հորից հավատով խնդրեք հանուն որդու, կտրվի ձեզ, շնորհիվ և այժմ հավատացյալներից և կատարիր մեր խնդանքները, քանզի քեզ ենք ապավինել։ Եվ քո առատ ողորմությամբ ներիր մեր մեղքերը, մխիթարիր մեզ այս կյանքում, դարձնու դեպի քեզ, ապաշխարության հոգիդիր մեր մեջ, միաբանիր քո Սուրբ Հոգով և ուշ տուր, դիմակայելու հոգևորը մարմնավոր թշնամուն։ Զորացնում էր ավատը, մեր Հիսուս Քրիստոս, Տեր Իսուս Քրիստոս, ավելացնու սերը, բանիր վախը, առաջնորդելով հասցրու երկնքի անճար արքայությունը, ի փառաբանություն և ի պատիվ ամենասուրբ երկրությանը, այժմ և միշտ և ամիտյանս ապրելիս, ամեն։ Հրոջան, մինի կատարում ուղելի, միչեր հիմա հեռախոսներ։ Եկեք Ողջունում ենք ձեզ հայրաթորսի մեջ միասնով և եկեք բոլորը շրջվենք դեպի խորան միասին հայրներ ասենք մեր առաջին աղոթքը։ Որդիալ դեպիս Քրիստոս ամենում, այդ մեր, որ երկինս ես, Սուրբ երեսի անունքո, երեսի արքայությունքո, երեսի կամքո, որպես երկինս երեկրիս, Սաց մեր անապազոր, ուր մեզ այսօր, երբ հով մեզ պարդիս մեջ, որպես եմ մենք թողում մերոց պատահանաս, եմ մի տանիս մեզ իպործություն, այդ պրկյազ մեզ իչարեք, զիկոյ արկայություն և զորություն և պարկ ամիտյանս, ամեն։
սիրելի զավակներ մեր, ուրախալի օրեր ենք ապրում, երկար տարիների ընդմիջումից հետո, բայց մեր մայր տաճարի քրկելու գործեր ավարտելուց հետո, մենք նորից մեր աղոթական քայլերն ենք ուղում դեպի Քրիստոսահաստատ մայր տաճար։ Ուրախություն է մեծ և շնորհավորում եմ մեզ բոլորիս այս առիթով, որ կրկին Հիսուսի իջման սեղանը մենք կարող ենք երկրպագել, կարող ենք մեր աղոթքը բարձրացնել այն տեղում, ուր իջել է ինքը Տեր մեր Հիսուս Քրիստոս, ուր որ 17 դարեր շարունակ հայ մարդը թե ուրախ, թե դժվարին, թե թշվառ, թե պայծառ ժամանակներում իր աղոթքն է ուղել դեպի մեր Տեր Հիսուս Քրիստոս և մեզ համար շատ պաշտելի իր ամոթ բարեխոսությունը խնդրելով։ Այսօր դուք բոլորդ եկել եք այստեղ ձեր հոգու մղումով, ձեր ոտքերը բերել են այստեղ ձեր հավատքի զորությամբ և յուրաքանչյուր հավատացյալ, երբ առաջ է գնում Սուրբ Հոգու և իր հավատքի զորությամբ, նրա ոտքերը երբեք չեն հոգնի, որքան էլ պետք լինի քայլել։ Ես ձեզ կրկին ողջունում եմ և հիմա ձեզ կառաջնորդեմ միասին կգնանք այլևս վերաուծված, վերաբացված ամենայն հայոց մեր մայր տաճարը և միասին այնտեղ կրկին մեր աղոթքը կբարձրացնենք առաստված և կստանաք մայր տաճարի, կստանաք Տեր մեր Հիսուս Քրիստոսի օրհնությունները։ Ամեն։ Նաև փոխանցում եմ ձեզ բոլորին ազգիս վերապարհոր Գարեգին II ամենայն հայոց կաթոլիկոսի հայրական սերն ու հայրապետական օրհնությունները։ Ամեն հոր համար մեծ ուրախություն է, երբ իր զավակները գալիս են և հավաքվում են մեր տիրոջ տան մեջ։ Յուրաքանչյուր նման ընտանիքի միավորումը ուրախություն է բերում մեզ, հոգու ուրախություն, ցնծություն, որովհետև մեր ընտանիքի փոխադարձ սերը, հարգանքը, միությունն ու միասնությունը դա մեր ազգի, ժողովրդի հարատևության հիմնական գրավականն է։ Թող Աստված ձեր ուխտը ընդունելի անի և հինամիասին մեկ անգամ ևս արդեն մայր տաճարով մեր աղոթքը, մեր գողությունը և մեր հայցը, մեր Հայաստան երկը, մեր ժողովրդի խաղաղության ու բարօրության համար կբարձրացնենք առներ Տեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Սիրելի ժողովուրդ, սիրելի ուխտավորներ, հիմա մենք շարժում ենք դեպի մայր տաճար և ինչպես մենք ուխտ ենք արել, մայր տաճար մտնելուց առաջ մենք միասնաբար աղոթք կանենք։ Գիտեք ինչ օրինակով, այսօր մենք մեր ուխտագնացությունը սկսեցինք Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցուց և Սուրբ Գրիգոր Լուսավորչի մասունքի մոտից աղոթք կանելու։ Ուրեմն պատմությունը վկայում է, որ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը երբ գնում է Երուսաղեմ Սուրբ Հարության տաճար, այնտեղ տիրոջ գերեզմանը մտնելուց առաջ ինքը մի քանի տարի ճգնում է և այդ ճգնության վայրը հիմա Սուրբ Գրիգոր Լուսավորչի մատուռ է կոչվում, հայոց տնօրինության տակ։ Եվ մենք էլ մեզ առանց աղոթքի մի փոքր մեզ այսքան ճանապարհը անցել ենք, մի փոքր էլ տկնենք, աղոթք ասենք, նոր մեզ
անարժանների սարժանի համարենք մտնելու մեր Սուրբ Մայր տաճարը։ Լավ։ Մենք այստեղ նաև ձեզ համար բերել ենք երկրպագության Սուրբ Գևորգի աճը, որը գիտեք զորավար լինելով մեզ ուշ կարողություն, զորություն և առաջին հերթին հաղթանակի հզորություն է պարգևել։ Հետո պատճառը։ Իսկ խաչը ժողովրդ։ Եթե ունեմ խաչին Thank you.
Բականի Տեր ընկալ զաղաչանս մեր եւ կեցողս մեր Փարքես Տեր Աստված մեր Սուրբ Խաչի վզաչես սուքս Տեր զիսով ավտրկեսես մեզ իմեղած եւ կեցուս ցես նորի ողորմության յուրով ամենակալ Տեր Աստված մեր կեցո եւ ողորմյա Պահպանիչ եւ հույս հավետացողոց Քրիստոս Աստված մեր Պահյա եւ Պահպանյա Եկեղեցիս Հայաստանյա Աս Հայաստան հայրենիքն հայրենիքն էր, աս ժողովուրդն հայոց եւ առաջիկացյալ հավատավոր զավակունքն քո ընդհովանյալ սուրբ եւ պատվական խաչի վտանգության։ Փրկյա Տեր եւ ազատյա հերեւելի եւ հանրեգույն ճշմարիտ, արժանավորյա գողության փառավորեն ես քեզ ողոր եւ ընդգրկուցս քո այժմ եւ միշտ եւ հավիտյան Ամեն։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, զավակներ, ուխտավորներ, մեկ անգամ եւս ողջունում եմ բոլորիդ այս պահին մեր սրբազնասուր մայր տաճարում։ Մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի իջման տեղում։ Երևի թե ուրիշ տեղ չենք գտնի աշխարհի վրա, որ իր համարձումից հետո Տեր Հիսուս Քրիստոս իջնի եւ իր ոտքը դնի աչքի վրա։ Մենք օրհնյալ ժողովուրդ ենք, մենք օրհնյալ ազգ ենք, որ ունենք մեր միացնաեջ սուրբ տաճարը եւ որ կարող ենք ուղի հաղորդության մեջ մտնելու մեր տիրոջ եւ կրիչի հետ։ Թող տիրոջ օրհնությունները հանապազ ձեր բոլորի վրա, ձեր ընտանիքների, ձեր հարազատների, ձեր բարեկամների եւ համայն մեր ազգի զավակների, թե Հայաստանում, թե Սփյուռքում։ Եվ այս պահին մենք հաղորդենք բոլորի համար, բոլորի հոգու խաղաղության համար եւ հատկապես աղոթենք մեր արցախահայ քույրերի եւ եղբայրների համար, որ ապրում են իրենց կյանքի ամենադժվարին ու ծանր ժամանակներ։ Աղոթենք նրանց բարօրության համար, հոգու զորության համար, բայց աղոթքից զատ նաև մեր ձեռքերը
մեր գործը ի սպասն են նրանց օգնությանը։ Սա է աստվածահաճույքը, աղոթքը աղոթք, բայց հավատքը առանց գործերի, ինչպես առաքյալն է ասում, մեռած է, ինչպես որ մարմինը առանց հոգու։ Ձեզ բոլորից հոգու զորություն։ Եվ ամենակարևոր բանի բացեք քրիստոնյայի համար։ Քրիստոնյան պարտի աղոթելու մեկը մյուսի համար, այլ ոչ թե աղոթի իր անձի համար։ Քրիստոնյան պարտավոր է իր մերձավորների համար, եւ այդ աղոթքը եւ միմյանց համար աղոթքը նշանակում է, որ մենք սիրում ենք, որովհետեւ եթե մենք սիրում ենք, նրա համար իսկ մենք մի ընտանիք ենք, մի ազգ ենք, մենք չենք տարբերակում իրար այս կամ այն ինչ որ բանով, եւ պիտի աղոթենք իրար համար։ Թող այս պահին ձեր սրտաբուխ աղոթքները հասնեն մինչև մեր Տերը, եւ Տերը թող լսի ձեր ձայնը, եւ թող ի կատարածի ձեր ուխտը ամեն։ Ամեն։ Ասուց փառավորեք։ Հիմա սիրելիներս, ձեր աղոթքով կարող եք մոտենալ եւ կփակել այս Սուրբ Խաչին, որ մեր Մայր տաճարի իջպան Սուրբ Սեղանի առջև է միշտ եղել, եւ բոլոր Մայր տաճարի տավորները երկրպակել են այս խաչին ու ավետարանին, եւ նաեւ հստանալ օգնությունը այն մասունքներից, որ դուրս է բերվել ձեզ օգնության համար։ Աստված շնորհակալություն զորավի եւ պահապան։ Եվ խնդրեմ, հանգիստ հերթով, քրիստոնեական սիրով, այլ ոչ թե մեկը մյուսին, այս կողմ, այս կողմ, ինում։ Պաչե։ Հիմա խաչը եւ ավետարան։ Ներողություն։ Thank you.
Thank you.